Ja. Et çëllë si ka harve lesë, ma nuk janë. Elva në të zangë. Heto? Edo asim o bërë gjura pëdere për të kamë stanën. Në që këpara? Në shatë kidem janë të këpërit të të orënk në në hanë. E ba, fiqës pësaj punë. Ahçik çıka. Bonç ahçik çıka. Sağ yuvaq çıka, asbı sağ çık çıka. Demek in araçardı gina kuzenk. Araçarkem. Oynaken pilotni grafiki ahçike. En isteç. Paula. Rusastana. Antonikov? Çe. Brigado. Varsavir gohari ahçikam kuzes? A, çe arani geşara. Ինչ նակես, ման։ Ագեշա, տեսնես նրանից ծևի գեշա։ Ես Մանուկյան ինչ նակես, նորմալ սիրուն աղջիկա։ Ագեշա, գեշա, հավոր գեշա, այ հավոր։ Ինչո՞ս։ Տեսնես գեշա։ Այ ինչ նակես, Մանուկյան։ Անտեսնելի գեշա։ Ա ո՞նց է գեշա Մանուկյան, երբ Այ որը սարվան, տեսնես ծևի գեշա, գեշա, գեշ, գեշ։ Բայ որը սարվ։ Արա գեշ, արա գեշ, գեշ։ Արա գեշ չի Մանուկյան, բոյով, սիրուն, երկար մազերով, կապուտ աչքերով, կարմիր դիպլոմով աղջիկա, ի՞նչ նա։ Մի րոպե։ Կան ունես։ Մի տղա, մի աղջիկ։ Հա, ես տղուի դե խառնե։ Հիմա ի՞նչ հավանում ես գոհարի աղջիկան։ Հավանել հավանում, այն ինձ աղջիկ չի տա։ Ա ո՞նց չի տա Մանուկյան, որ ուզես կտա։ Հա, որ ուզեմ կտա, աղջիկ չի տա։ Լավ, բա ինչ անենք, ես սերը պվորկա ես